Մոտավորապես։ Հա, նախ խնդրում ասել թե այդ խոչընդոտը ինչպես է դրսևորվում։ Օրինակ փորձել են արտանել հասարակային ճանապարհով իրենք արգելքները ստեղծում, ինչ են անում։ Սոր սամանի վրա կուտակված է շուրջ 40, որը պարզապես մաքսատան աշխատակիցները չեն թույլ տալիս, որ ինքը դուրս գա առանց որևէ բացատրության։ Ոչ։ Ես նորից եմ ասում, հետևեք ZMC-ի կայքին։ Այո։ Հետևեք կայքին։ Մի բան է, որ ես ձեզ դրսում եմ հարց պատասխանել ստացա, դուք ԱՄՆ դեսպանի հետ եք հանդիպել, խնդրում դալ մարամասեք հիմա, թե դեսպանի ինչ է տեղեկացրել և դեսպանի ինչպես արձագանքի ձեզ տեղեկացրել։ Ինչ ամենը մենք խոսում ենք հիմա իրար հետ, դեսպանի հետ հանդիպման ժամանակ դեռ չկար Մխտար Զաքարյանի, այդ լրտի կապի կավարի կալանավորումը, ձերբակալումը, այդ օրվադրությամբ ամեն ինչ ես ներկայացրել եմ, ինքներս շատ ուրախալի լսել եմ, ասել եմ, որ դեմոկրատական, ժողովրդավարական սա հիմքերի սա խոչընդոտը և փորձել է իր կողմից անի ամեն ինչ, որպեսզի մեր երկիրը զարգանա դեմոկրատական ճանապարհով։ Այս օրերին Հայաստան դաշնակի ներսում միջազգային մարդիկ առաջին Ռոբերտ Քոչարյանին հանդիպում է Տեսակ շատ ակտիվ աշխատանքային գրեթե ամենօրյա շփումների մեջ ենք։ Բնականաբար ինքնակազմակերպելու, կազմակերպական աշխատանքները իրականացնելու, դաշինքի գրասենյակների ճակատագիրը որոշելու, նման նաև կազմակերպական բազմաթիվ խնդիրներ ունենք, որոնք քննարկում ենք, փորձում ենք լուծումներ տանք և ամբողջ ծավալով պատրաստում ենք։ Նաև հաշվի առնելով այս ամառային իրավիճակը, հետընտրական պայմանները, որոշակի իմաստով ամբողջությամբ կազմակերպական շրջանի մեջ ենք, շատ ակտիվ ամենօրյա քննարկումների, շփումների, թմերի հետ հանդիպումների, շտաբների հետ աշխատանքները հանդիպել ենք, վերլուծել ենք, մեր գրասենյակները լիարժեք աշխատում են։ Իսկ որտան ասած երրորդ ուժի հետ կա ինչ որ հանդիպում, հանդիպում, անհատական ունեցել ենք հանդիպումներ, անհատական ունեցել ենք տարբեր քաղաքական ուժերի հետ հանդիպումներ, քննարկումներ ունեցել ենք։ Այս համայնքապետերի կալանավորությունների զուգահեռ նաև կան որոշ համայնքապետեր Սյունիքում, ովքեր երբ որ մենք հարցնում ենք, որ Սյունիքին էլ անվտանգ չի եւ այլն, իրենք մեզ ասում են, որ մենք մանիպուլյացիում ենք, որ մարդիկ էստեղ հանգիստ են, ու իրենք էլ անընդհատ հանգստության փոչեր են անում, երբ որ ասում են ինչ-որ տեղեր ադրբեջանցիները կուտակված, ասում են, որ մարդիկ են կողմերը չեն են դնում, ես կարող եմ կռահել դա, որ համայնքի ղեկավարներն են, այսինքն գից այն համայնքի ղեկավարները, ովքեր ստացել են պարգևավճարներ Սյունիքի զարգացման հիմնադրամից։ Ես արդեն մեկ անգամ ասեմ, ընտրություններից առաջ այնտեղ կառավարությունը ուղղել էր աննախադեպ չափով քանակի գումար, դա 500 միլիարդ հայկական դրամ, որը այսօր չկա, դատարկ է հիմնադրամը, իսկ այդ ժամանակ մնացած համայնքները ուղղել էր 100-ից 110 միլիարդ։